Բոնուսների հրաբուխ Աջարաբեթում։ Խաղա online եւ ստացիր բոնուսային 4 Toyota Camry, 25 iPhone 11 Pro եւ անսահմանափակ անվճար սփիններ։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24 TV-ի ուղիղ եթերում տաղավարում ես հյուրընկալվել է փաստաբան Նորայր Նորիկյանը, բարև ձեզ, պարոն Նորիկյան։ Բարև ձեզ։ Իրավական գործընթացներին ենք անդրադառնալու եւ այսպես խորհրդային նախագահ Արա Բաբլոյանը որպես կասկածյալ ներգրավված է ներկայումս հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործով, այդ քրեական գործը վերաբերում է իշխանությանը յուրացնելու հատկանիշներին, նույն գործով նաեւ մեղադրելի կարգավիճակ ունի ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանը, ով սահմանադրական դատարանի նախագահ, նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժարականի դիմումը երկու օր ուշացումով է մուտք արել խորհրդարանի էլեկտրոնային փաստաթղթերի համակարգում եւ ի դեպ նա կալանավորված է, թե այսօրին տեսնում ենք, որ նույնիսկ ի պաշտպանություն նրան ակցիաներ էին տեղ ունենում, նախ ընդհանուր առմամբ ինչպես կբնորոշեք այս գործընթացը և ձեզ համար հասկանալի այս երկու անձի նկատմամբ իրականացվողը։ Շնորհակալ եմ հրավերի եւ հարցադրումների հետ։ Բնականաբար գործ ունենք առանձնահատուկ եւ ուշագրավ քրական գործի հետ։ Ես հույս ունեմ, որ հատուկ քննչական ծառայությունը բարբերաբար եւ համակողմանի տեղեկատվություն կտրամադրի քննության արդյունքներով ձեռբերված ուրեմն հանգամանքների մասին, որպեսզի հանրությունը հնարավորություն ունենա հասկանալու կամ տեղեկանալու, թե ովքեր են հանդեսացել իշխանությունը, ուրեմն յուրացնողները այս համատեքստում, անկեղծ ասած, ակնհայտ է մի բան, որ պարզ է, թե ինչ քրեական հետապնդման մասին է խոսքում, բայց թե որքանով է այդ քրեական հետապնդումը հիմնավոր, որքանով է առաջադրած մեղադրանքները բավարար, որքանով են քրեական գործի նյութերում, ուրեմն համակցությունը հնարավորություն տվել վարույթ իրականացնող մարմնին մեղադրանք առաջադրելու կամ որպես կասկածյալ ներգրավելու ազգային ժողովի նախկին նախագահին եւ մեղադրանք առաջադրելու ձեր կողմից հիշատակված անձին, ցույց կտա հետագա ընթացքը։ Ինձ համար մի բան ակնհայտ է, որ որպես իրավաբան, որպես փաստաբան ամենակարևորագույն խնդիրը ինձ համար այստեղ Հայաստանի Հանրապետության օրենքներով առաջնորդվելու մեջ է գերխնդիրը եւ անկախ դրանից ում նկատմամբ է քրեական հետապնդումը իրականացվում, ով է ներգրավում մեղադրալու մեղադրանք առաջադրվում, իմ դիրքորոշումը այն է, որ այս ամբողջ պրոցեսը պետք է ուղղակի դուրս չգա իրավական ուրեմն հարթության շրջանակից եւ չտեղափոխվի այլ հարթություն։ Բայց այլ խնդիրները, ես նաեւ հեռու եմ այն մտքից, որ այս խնդիրները չեն շարարկվելու, չեն ուղեկցվելու քաղաքական բաղադրիչներով կամ քաղաքական շարժման տեղ չեն տալու, այստեղ ես գտնում եմ, որ մեծ անիկլիկ ունեն Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, տվյալ դեպքում դատախազությունը, հատուկ քննչական ծառայությունը, իրենք պարտավոր են հնարավոր ամեն բան անել ցույց տալու համար, որ քրական գործի հարուցումը եւ քրական հետապնդումը բացառապես տեղ որում է իրավական հարթության համատեքստում։ Պարոն Նորիկյան, տեսեք, այս երկու անձինք էլ չեն ընդունում այն կարգավիճակը, որում հիմա իրենք գտնվում են, մեկը կասկածյալի, մեկը մեղադրյալի, երեք էլ Արա Բաբլոյանը ուշագրավ հայտարարություն արեց այն մասով, որ եւ նա ոչ միայն չի ընդունում այն, որ ինքը կասկածյալի կարգավիճակում է, այլ նաեւ ասաց, որ ինքը պատասխանատվություն կկրի ինչ որ գործի համար, եթե այդ գործը իհարկե գոյություն ունի, բայց նաեւ մի ուշագրավ հայտարարություն արեց, որը առանձնացրեցինք, նա ասաց, որ ինքը իրեն կարող է մեղադրել կամ իրեն հնարավոր որը միայն մեղադրել մեկ բանում, որ նա Նիկոլ Փաշինյանի իշխանության գալու նպաստելու հարցում կարող է թույլ տված լինել ինչ-որ սխալ։ Ես կուզեի հասկանալ, այստեղ քաղաքական տողատակ կա կամ ի՞նչ էր ուզում նա ասել, որ թույլ է տվել որոշակի սխալ կամ միգուցե այդ հարցում կարող են մեղադրել։ Ես չգիտեմ Բաբլոյանի տողատակերում ինչ կա թաքնված եւ նա դրանով ինչ ուղերձը փորձել հղել հանրությանը, բայց մի բան ակնհայտ է, որ այս գործընթացները չեն կարող դուրս մնալ քաղաքական քննության այս համատեքստից, քննարկման համատեքստից, եւ ակնհայտ է, որ մենք գործ ունենք մի իրադրության հետ, երբ ընկալումները այս հարցի վերաբերյալ լինելու են արմատապես տարբեր։ Տեսեք, խնդիրը հետեւյալն է։ Մենք այս ամեն զարգացումները, այս բոլորի զարգացումները պայմանավորված են սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամով։ Ինչ համոզված եք դրան։ Այո, բնականաբար համոզված եմ, որովհետև եթե չլիներ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված խնդիրը, եթե չլիներ Հրայր Թոմասյանի լիազորությունների դատարացման հարցը, բնականաբար այս քրեական գործը դժվար թե ուրեմն այսպիսի զարգացում կունենար, առավել ևս որ այսպիսի քրեական գործ ընդհանրապես կհարուցվեր, բայց
Դատելով զարգացումներից եւ քննարկումներից ակնհայտ է մի բան, որ այս քրեական գործի հարուցումը պայմանավորված է համանդրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակով, թե ինչպեսի հանգուցալուցում կստանա, դեռևս վաղ է ասել, բայց գիտեք ինչ, ես ուզում եմ մի բան ակնհայտ, ակնհայտ այն իրողությունը, որ արկա է, դա քննարկենք, այդ դաշտում հանդես եկողները իսկապես ուզում են հերքել, որ մինչև իշխանապողությունը իրենք ամեն ինչ չեն արել, որպեսզի Հրայր Թոմասյանը դառնա համանդրական դատարանի նախագահ, ուզում են հերքեն անհերքելի, ուզում են ցույց տալ, որ համանդրությունը չի փոփոխվել, որպեսզի նախորդ քաղաքական ռեժիմը հնարավորություն ունենա վերարտադրվի եւ պահպանել իր քաղաքական իշխանությունը։ Ես գտնում եմ, եթե մենք օբյեկտիվ ենք քննարկում, մենք պետք է նայենք նաեւ այս ամբողջ խնդիրները համալիր կոնտեքստում, ցույց տալու համար, որ մի կողմից իսկապես նախորդ քաղաքական ռեժիմը համանդրական փոփոխությունների միջոցով փոխելով երկրի կառավարման համակարգը, կիսանախագահական կառավարման համակարգից անցում կատարելով խորհրդարանական կառավարման համակարգ, իրականացրեց մի գործընթաց ոչ թե բարելավելու Հայաստանի հանրային կյանքը, որովհետև նրանք հնարավորություն ունեն նաև նախորդ կառավարման համակարգի պայմաններում ունեին այդ հնարավորությունները լուծել Հայաստանի առջև ծառացած խնդիրները, բայց նրանք ոչ միայն չլուծեցին, այլ ավելին իշխանությունը պահպանելու մոլուցկով տարված իրեն գնացին կառավարման համակարգի փոփոխություն եւ ըստ էության արգելի աննա եկեք արձանագրենք, որ իրենք զբաղված են եղել այդ ժամանակահատվածում աթոռներ բաշանելով իշխանության տարբեր ճյուղերում, Հարար Թովմասյանին բաժիներ հասել համանդրական դատարանի նախագահի աթոռը, մնացած այդ տեխնիկ կան խնդիրներ են եղել։ Գագիկ Հարությունյանը, ուշադրություն դարձնեք, լսեք։ Երկում են, որ իրեն ստիպել են հրաժարական։ Գագիկ Հարությունյանը 95 թվականից հանդիսացել է համանդրական դատարանի նախագահ, առաջին նախագահ, եւ մարդ, ում լիազորությունների ավարտին մնացել էր ընդամենը 23 օր, 2018 թվականի մարտի 23-ին լրանում էր նրա պաշտոնավարման ժանկետը, եւ ահա հանկարծ 23 օր առաջ ինքը հրաժարականի դիմում է ներկայացնում։ Գիտեք, եթե մենք առաջնորդենք խելագարի կանխավարկածով, կարող ենք այստեղ պատահականություն դիտավորություն չտեսնել, նախապես պլանավորված, ուրեմն քաղաքական որոշման արդյունքում իրականացվող սցենա չտեսնել։ Ես գիտեք ինչ, քրեական գործի նյութերին չեմ տիրապետում, ես չեմ կարող հստակ ասել, թե առաջադրված մեղադրանքները հիմնավոր են, թե չէ, թե այդտեղ իշխանության յուրացում արկա է, թե չէ, բայց որ Հրայր Թոմասյանը համանդրական դատարանի նախագահ է դարձել նախապես պլանավորված քաղաքական որոշման արդյունքում, որին հաստատել համար օգտագործվել են օրենսդրության սողանցները, դրանում համոզվածը հակառակ պարագայում դուք ուշադրություն այն նաև ժամանակագրությունը ուշադրության վերլուծեք այդ ամեն ինչը։ Նորից եմ կրկնում, ես ձեռնպայ եմ մնում իրավական գնահատական տալուց, թե այդ գործընթացում արդյոք արկա է եղել իշխանության յուրացման փորձ, բայց որ համանդրական դատարանի նախագահի պաշտոնին հաստելու համար Հրայր Թոմասյանը եւ նրա քաղաքական թիմը արել են հնարավոր ամեն ինչ օրենսդրական սողանցքները օգտագործելու համար, դա փաստ է, բայց մի վարքան ուրիշ բան էլ արձանագրենք։ Նույն Հրայր Թոմասյանը մեծ հաշվով ոչ ֆորմալ առումով հանդիսանում է գործող համանդրության ճարտարապետը, ինքն է հանդիսացել այս ամբողջ մասնագիտական հանձնաժողովի անդամ եղել եւ ըստ էության իր գրչին են պատկանում այդ բոլոր իրավակարգավորումները, որոնք այսօր արկա են գործող համանդրության մեջ։ Հրայր Թոմասյանի համանդրական դատարանի նախագահ դառնալով հին համանդրության իրավակարգավորումներով, ըստ էության Հրայր Թոմասյանը համանդրական դատարանի նախագահ է ընդդրվել հին կարգավորումներով, ըստ էության ինքը հենց անձամբ ապականել ու խաթարել է իր իսկ կողմից գրված գործող համանդրության էությունը բնույթը, որովհետև գործող համանդրությամբ համանդրական դատարանի նախագահին համանդրական դատարանը հենց իր կազմից ընտրում 6 տարի ժամանակով, հենց այս նորմը համանդրական շրջանցելու համար, որ իրենց բառով ափալ-թափալ են արել, որպեսզի նախորդ ժամանակահատվածով 65 տարի նամակ, այո, հենց դա եմ ասում, Հրայր Թոմասյանը գրել է մի համանդրություն, որը պետք է գործեր բոլորի համար, բայց ինքը առաջնորդվել է հին համանդրությամբ, որպեսզի հնարավորություն ունենա մինչև ծմա ըստ էության պաշտոնավարել։ Ես կարծում եմ հենց Հրայր Թոմասյանի մեջը ամբողջ թակված շան գլուխ է, հենց այս ամեն ինչը
պայմանավորված է նրա անձով եւ ես կարծում եմ որ ինքը պետք է գտնվեր իր բարձրության վրա եւ ես ամեն ինչից զատ ինքը հրաժարականի դիմում ներկայացրել եւ հնարավորություն տալ որ սահմանադրական դատարանը ապահովեր առաջիկա տարիներին իսկապես սահմանադրական արդարադրություն։ Պարոն Արկեն, բայց այստեղ ինձ հետաքրքիր ի՞նչ տարբերություն միջև 65 տարին նա կպաշտոնավոր էր, թե օրինակ նոր սահմանադրության պնտրվել 6 տարի ժամկետով։ Ինչ էր տալու իշխանություններին, որ Հրաչ Թոմասյանը միջև իր թոշակի անցնելը։ Ես չեմ կարողաց միջև իշխանապողությունը, տեսեք խնդիրը հետևյալն է եղել։ Քաղաքական իշխանությունը, նախորդ քաղաքական ռեժիմը իրականացեց այդ փոփոխությունները, որպեսզի վերարտադրվեր եւ ապահովեր իր քաղաքական իշխանության հարատեությունը։ Եվ ըստ էության, կրկնում եմ, այս իմ խոսքի սկզբում ես ասացի, նրանք զբաղված են եղել իշխանության տարբեր ճյուղերի առանցքային պաշտոնները բաժանելու գործընթացով եւ ըստ էության Հրաչ Թոմասյանի վարձահատույցներ սահմանադրական դատարանի նախագահի աթոռը։ Ուստի այս առումով սահմանադրական դատարանի նախագահի աթոռը Հրաչ Թոմասյանը համար 6 տարի ժամկետով ըստ էության երևի բավարարար չէր, որպեսզի նրանք կարողացան օգտվել այդ օրենսդրական սողանցքից հին իրավակարգավորումներով մինչև ցմա ըստ էության պաշտոնավորելու հնարավորություն տալու սահմանադրական դատարանին։ Բայց գիտեք ինչ, Արգիլյանն, ես գտնում եմ, որ այս քայլերով նաև այն մտոլորտը, որ ստեղծվել է սահմանադրական դատարանի շուրջ, այն մտոլորտը, որ ստեղծվել է Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգի շուրջ, այն իրավիճակում, որում առկա է ամբողջ մեր դատական համակարգը, չի խոսում այն մասին, որ մենք ապագայում կարող ենք ունենալ առողջ դատական համակարգ։ Իսկապես ես ուզում եմ արձանագրել որպես իրավաբան, որպես պրակտիկ փաստաբան, որ ամենօրյա շփում ունի դատական համակարգի հետ, ես գտնում եմ, որ այս մտոլորտով, այսպիսի փոխադարձ անհանդուրժողականության, փոխադարձ ատելության մտոլորտում հնարավոր չի լինելու կառուցել այն Հայաստանը, որի մասին բոլորս պատկերացնում ենք։ Ես գտնում եմ, որ բոլոր դեպքերում ինչ որ հատման կետ կա, որ բոլորը պետք է կանգ առնեն եւ սթափեն եւ փորձեն հարցերը լուծել կոնսենսուսի փոխադարձ համդրժողականության միջոցով։ Ինձ համար ակնհայտ է հարցերի հարցը հետեւյալն է. անկախ դրանից ով է այսօրվա քաղաքական իշխանությունը, անկախ դրանից ովքեր են այսօր քաղաքական իշխանության ընդդիմախոսները, ես ուզում եմ հարց բարձրացնել հռետորական։ Մենք այսօրվա այս իրողություններով իսկապես լուծում ենք մեր պատկերացած սահմանադրական դատարանի ձևավորման խնդիրը, թե ոչ։ Իսկապես մեր վարկագծով նպաստելու ենք արդար դատական համակարգի կայացմանը, թե ոչ։ Ես գտնում եմ, որ այստեղ լուրջ անելիք կա, եւ այս խնդիրը, եթե մենք չենք լուծում, եթե մենք դուրս չենք գալիս վերանձնական մակարդակ, եթե մենք խնդիրները պայմանավորում ենք զուտ անձերով, մենք պրավալ ենք տալու, եւ մենք լուրջ ավելի լուրջ մարտահրավերների առաջ ենք կանգնելու, որովհետեւ հաջորդ իշխանությունը գալու է, այսօրվա իշխանության, այսպես ասած, տեխնացիաների հետևից են գնելու։ Եվ այսպես շարունակ, մենք սկսելու ենք պերմանենտ ցիկլի մեջ ենք ընկնելու, որից դուրս չենք գալու։ Իսկ ես ուզում եմ, որ մենք ունենանք այնպիսի սահմանադրական դատարան, ցավոք սրտի հիմնադրման օրվանից սահմանադրական դատարանը չգտնվեց իր բարձրության վրա։ Սահմանադրական դատարանը իր գոյությունից մինչ տևական ժամանակ մշտապես գտնվել է գործադիր իշխանության կրնքի տակ եւ չի ուրեմն փայլել իր դերակատարությամբ եւ այն առաքելությամբ, որի համար կոչված է։ Ուստի մեր խնդիրն է, մեր հանրության խնդիրն է, եթե մենք իսկապես ուզում ենք փոխենք մեր հանրային կյանքը, իսկապես ուզում ենք ստեղծել այնպիսի դատական համակարգ, որը կունենա հասարակական վստահություն, իսկապես կստեղծենք այնպիսի միջավայր, որտեղ արդարադատություն իրականացնելու համար բոլոր նպաստավոր պայմանները առկա կլինեն, ուրեմն իմ խնդիրը, իմ պատկերացած խնդրի լուծումը հետեւյալն է։ Պետք դուրս գալ ազդավորված այս մտնոլորտից եւ գնալ համակարգային ենթակառուցվածքների ձևավորման ճանապարհը, որպեսզի հնարավոր լինի վաղը մի օրը Հայաստանի Հանրապետությունում արտադատության իրականացման process-ը պայմանավորված չլինի երկրի նախագահով, վարչապետով, օրենսդիր իշխանությունով կամ այս կամ այն անհատով, յետ անգամ, եթե այդ անհատը շատ երևելի անհատ է։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ։ Մենք ուրիշ խնդիր ունենք այսօր, մենք ուզում ենք կոռուպցիա դեմ պայքարը այնպիսի ուրեմն անշրջելի իրողություն դառնա մեր հանրային կյանքում, որ վաղը ինչպիսի քաղաքական իշխանություն էլ գա, Հայաստանի Հանրապետության դատական մարմինները, քնչական կոմիտեն, դատախազությունը, նույն սահմանադրական դատարանը գիտակցի, որ իր լիազորություններն իրականացնելիս ինքը անկախ է, չի ենթարկվում որևէ մեկին, ապօրինի միջամտությանը, եւ իսկապես իրականացնում է սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ իրեն համարգրված ուրեմն լիազորությունները։ Եթե մենք այս ճանապարհով չենք անցնելու, ես ձեզ վստահեցնում եմ, 5 տարի հետո փոխվեց այս իշխանությունը, հաջորդ իշխանությունը գալու է, այսօրվա ուրեմն
իշխանության թերություններն է փորձելու դարձնել չգիտեմ ինչ, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, սա չի նշանակում, որ ես դեմ եմ պատասխանատվության ինստիտուտի անխուսափելիության սկզբունքի կիրառմանը, ճիշտ հակառակը, ես հենց կողմնակից եմ, որ մենք եթե իրականացնում ենք արդարադատություն, այդ արդարադատությունը բոլորի համար պետք է լինի, դուք հիշատակեցիք Արսեն Բաբայանի անունը, ճիշտ է, ով է Արսեն Բաբայանը, իրավաբան է եղել եւ ամբողջ իր կյանքում ունեցել է որոշակի պաշտոններ. Եթե իշխանը Արսեն Բաբյանը պարզ հարց եմ տալիս նայելով ձեր աչքերին, Արսեն Բաբյանը իշխանության յուրացնելուն օժանդակել է, հարգելի հատուկ քննչական ծառայություն, հարգելի քաղաքական իշխանություն, հարգելի դատախորություն, բայց իշխանություն ովքեր են յուրացել, Բաբլոյան արանը յուրացել, բամնացած ուր է, իմ ասածը հենց այդ է, մենք պետք է կարողանանք ընտրովի արդարադատությունից խուսափենք, եթե մենք իսկապես թիրախավորում ենք հանցավոր արարք կատարած որևէ անձի, ուրեմն մենք պետք է գնանք բոլոր անձանց հետևից, Հայաստանի Հանրապետության օրենքը չպետք է նայի։ Բայց այդ դեպքում ինչու է իշխանությունը թիրախավորված պայքար տանում։ Ես չգիտեմ, այդ հարցը դուք պետք է հրավիրեք իշխանության ներկայացուցիչներին եւ իրենց հարցնեք, ինչու է թիրախավորված պայքար մղում կոռուպցիայի դեմ, մնացած այդ ոլորտներում, ակնհայտ է, չէ՞, որ կոռուպցիայի դեմ պայքարը այսօր լուրջ խնդրի առաջ է կանգնած, ճգնաժամի առաջ է կանգնած, ակնհայտ է, չէ՞, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր դուրս են մնացել քրեական պատասխանատվության գործընթացից, դեռևս շարունակում են մնալ անձեռնմխելի, ակնհայտ է, չէ՞, որ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր այս պահին պետք է գտնվեին անազատության մեջ, այդ հարցերը դուք պետք է կանչեք գործող իշխանություններին եւ հարցնեք, եղբայր, Հայաստանի Հանրապետությունում օրինականության վերականգնման գործընթացը ում համար է, չի տարածվում բոլորի բոլորի վրա, Հայաստանի Հանրապետության օրենքները կիրառվում են թե չեն կիրառվում, Հայաստանի Հանրապետության օրենքը, ես էլ շատ ֆունդամենտալ բան եմ ասում, որևէ ձևով օրենքի կիրառումը չպետք է պայմանավորված լինի ոչ վարչապետի քմահաճույքից, ոչ երկրի նախագահի ցանկությունից, ոչ էլ քաղաքական մեծամասնության, ուրեմն հայեցողությունից, երկրի օրենքը պետք է գործի, կիրառվի, անկախ դրանից ուզում ենք թե չենք ուզում, անկախ դրանից լավ է թե վատ է, եթե մենք այդ օրենքը կիրառել ենք գեներալ Մանվելի դեմ, եթե կիրառել ենք Քոչարյան Ռոբերտի դեմ, եթե կիրառում ենք Խաչատրյան Գագիկի դեմ, պետք է կիրառենք այն մնացածի դեմ, ինչ է, այս երկրում ուրիշ այսպես ասած անձին չկա, բանական, բայց իրենք այդտեղ բացատրությունն են ասում, որ ամեն ինչ հերթով, այսինքն իրենք կոպիտ քայլերի չեն գնում, իսկ ով է կազմել ցուցակը, կներեք, ով է կազմել ցուցակը, ասում են այս հերթով ծառայությունը գտնում է տվյալ գործը կամ չգիտեմ որևէ քնչական ծառայություն, իրենք այդ գործի հետքերով գնում են, այսինքն ինչ անեին, վենդետա անեին, բոլորին փակեին բանտերը, վենդետա անելու ընդհանրապես անհրաժեշտություն չկա եւ Հայաստանի Հանրապետությունը ավելին վենդետայի ոչ մի շանս չունի եւ ռեսուրս էլ չունի, երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը այս իրողությունների պայմաններում որևէ քաղաքական հաշվարդար տեսնելու ռեսուրս չունի եւ ես իսկապես ինձ պարտված կզգամ եւ ինձ վիրավորված կզգամ, որ այսուհետ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկի նկատմամբ քաղաքական հետապնդում իրականացվի, սա կլինի մեր բոլորից յուրաքանչյուրից անձնական ողբերգություն, այդ թվում նաև այսօրվա երկրի վարչապետի, բայց եթե ընդունենք, որ թիրախավորված պայքար է գնում, նշանակում է, որ կարող ենք նաև ենթադրել, իմ ասածը ճիշտ հակառակն է, իմ ասածը ճիշտ հակառակն է, եթե մենք այսօր ենք թիրախավորված կոնկրետ սահմանափակ թվով մարդկանց ենք թիրախավորել, հենց իմ մտավախությունը դա է, որ դա կարա հասարակական ընկալում ունենա, որ թիրախավորված, ուրեմն իմ ասածը հենց ճիշտ հակառակն է, որ օրենքը պետք է գործի բոլորի համար, որպեսզի բոլորի մոտ է այդ ընկալումը գերիշքի, որ ասիք անկախ դրանից ով է, ինչ է, եթե օրենք է, եթե այդ մարդը Հայաստանի Հանրապետության քրեական օրենքով արգելված արարք է կատարել, ուրեմն պետք է պատասխանատվության ենթարկվի, որովհետև հարգելյանա, եթե այսօր մենք պատասխանատվության քրեական հետապնդման ենք ենթարկվում Խաչատրյան Գագիկին, ես ձեզ վստահեցնում եմ, որոշ ժամանակ հետո մարդիկ հարց են տալու, բա ուր մնաց այն մնացածները, ուստի այս խնդիրը լուծելու համար Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն պետք է ասի, եղբայր, անկախ դրանից ես եմ այսօր իշխանություն, ես ունեմ լծակներ, ես իրավասուր չեմ որևէ իրավապահ մարմնի տալու ցուցում այս կամ այն անձի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու, եթե այդ անձի առարկում արկա է ենթադրյալ քրեա իրավական առարկ, իրավապահ մարմնի ինքն է պարտավոր Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ունեցգրքով սահմանված կարգով քրեական հետապնդում իրականացնի, սա նաև շատ կարևոր է, նաև բխում է բոլորի շահերից, այդ թվում նաև այսօրվա քաղաքական
ռուսական իշխանության շարից, որ ինքը իր ձեռքերը լվանա, ասի, եղբայր, ես ինչ կարող եմ անել, եթե այս մարդը իրականացրել է քրեական օրենքով արգելված արար։ Բայց գիտեք ինչ, ես ուրիշ բան եմ ասում։ Հնարավոր է նաև խուսափել այս տարբերակից։ 2018 թվականի մայիս ամսին կարմիր գիծ քաշել, ասել վերջ, ինչ եղել է մինչև 90-ից մինչև 2018 թվականը, գիծ ենք քաշում, որևէ մեկին քրեական հետապնդում չենք իրականացնում, իրականացնում ենք սպիտակ համաներում բոլորին։ Մի խոսքով փակում ենք մեր պատմության այս էջը եւ շարունակում ենք առաջ գնալ նոր էջով իսկապես սիրո եւ հանդուրժողականության մտնելորդում։ Սա էլ տարբերակ կլիներ, անեիք։ Եթե դուք հիմա, բայց եթե դուք եկել եք իշխանության բոլորովին այլ լոզունգներով, բոլորովին այլ արժեքային համակոդեքսներով եւ բոլորովին ուրիշ ուղերձներ եք բերել հանրության, որ դուք երկրում հաստատելու եք օրինականություն, վերականգնելու եք երկրի սահմանադրական կարգը, պատասխանատվության եք ենթարկելու բոլոր մեղավորներին, բարի եղեք իրականացնել։ Եվ ամենակարևոր խնդիրը, ես ուզում եմ արձանագրել, հարգելի Աննա, ինձ համար մի փոքր նաև վիրավորական է, որ նախորդ քաղաքական ռեժիմի ներկայացուցիչները այսօր ուղղակի իրենց ճակատերին հալածելի պսակ են դրել։ Լսեք, եթե անգամ այսօրվա քաղաքական իշխանությունները սխալ են թույլ տալի, իսկ նաև իրավապահ մարմինների գործելավոճում առկա է նաև փնտրություն, դա չի նշանակում, որ դուք հրեշտակ եք եղել, դա չի արդարացնում ձեր գործողությունները, դուք մի ստեղծեք տպավորություն, որ մենք ձեր քաղաքական գործունեությունը մոռացել ենք, մենք շատ լավ հիշում ենք, և որևէ մեկը չի մոռացել։ Ուստի ինձ համար նաև վիրավորական է դառնում, որ այսօր լսում եմ, մարդիկ են խոսում, մարդիկ են հանդես գալիս Հրայր Թոմասյանի պաշտպանության դիրքերից, մարդիկ են խոսում սահմանադրական արդարադատությունից, մարդիկ են խոսում արդարադատական համակարգի գոյությունից, երբ իրենք իրենց գործելակերպով ապականելու խաթարել են հենց այդ նույն սահմանադրական դատարանը, հենց այդ նույն դատական համակարգը։ Դուք չգիտեիք ինչ էր կատարվում 20 տարի, դուք չգիտեիք ձեզանից մեկը 2015 թվականին հարգելի ինտելեկտուալ հանրապետականներ, հասկանում եմ, որ ում մասն է կարող են մարդիկ հասկանալ, ձեզանից որևէ մեկը բռնեց Սերժ Սարգսյանի ձեռքը 2015 թվականին, որ ասել պարոն նախագահ, ի՞նչ եք անում, երկիրը վերածում ենք Թուրքմենստանի, ի՞նչ երրորդ ժամկետ, ի՞նչ իշխանության հավերժացում, ի՞նչ սահմանադրական փոփոխություններ։ Այն ժամանակ մենք փաստաբանները ընդ որում ասում էինք, ասում էինք, կառավարման այս միջոցը փոխելով մեկ այլ կառավարման միջոցի, մենք չենք լուծում երկրի առջև դրված խնդիրները։ Հիմա դարձել են բոլորը հրեշտակներ, սուրբ, անաղարտ մարդիկ, հիմա փորձում են խոսել ինչ-որ իրավունքների, սահմանադրական արդարադատությունից։ Լսեք, այսօրվա որոշ մարմինների իրավապահ համակարգի փնտրությունը չի արդարացնում ձեր ուղղակի պետական համակարգի պղծումը, ընտրական համակարգի պղծումը։ Այսօրվա իշխանության ամենագլոբալ սխալներից մեկն է, ես ասեմ ձեզ, մի քանի անգամ առիթ ունեցել եմ արձանագրելու, հիմա էլ արձանագրեմ։ Տեսեք, մեր երկրի հիմնադրման օրվանից մեր քաղաքական համակարգը միշտ, ուրեմն, վարի է տրվել ներողություն բարիս համար ընտրական ցիկլերի ժամանակ, ընտրական իրավունքի հանցագործությունները, ուղղակի 10,000 դրամով պղծել են մեր հասարակության գերակշռող հատվածին եւ այդ 10,000 դրամով վերարտադրվել են։ Դու կարող ես ցույց տալ ինձ մի դեր, երբ որ այս երկրի որևէ նախկին ու գործող օլիգարխներից մեկը որևէ թաղային խուժան պատասխանատվության ենթարկված լիներ ընտրական իրավունքի հանցագործությունների համար։ Այն դեպքում, երբ ամենակարևորը այս քաղաքական այսօրվա գործող քաղաքական իշխանության ամենամեծագույն դերակատարությունը այն պետք է լիներ, որ մեր երկրում իսպար վերածրած լիներ քաղաքական կոռուպցիան։ Այ եթե դա վերածրած լիներ, ես ձեզ վստահեցնում եմ, այսօր շատ-շատերի լեզուները այսքան երկար չեն լինի։ Անցնենք այլ թեմայի եւ ամփոփենք հոկտեմբերի 27-ի գործով։ Նաիրի Հունանյանը, ով ցմահ ազատազրկման է դատապարտված, հիմա խնդրում է իր իրավունքից ելնելով, իհարկե 20 տարվա դատապարտյան իրավունք ունի պայմանական վաղաժամկետ ազատ արձակման խնդրանքով դիմել հատուկ հանձնաժողովին, սա քննադատության է արժանացել այն մասով, որ նույնիսկ բարոյական չէր, որպեսզի այս անձը դիմեր նման խնդրանքով, թեև դա իր իրավունքն է։ Նախ ձեզ համար արդյոք այս խնդրանքը կբավարարվի, հնարավոր է նման բան թե ոչ, եւ ի վերջո նա միգուցե ասելիք ունի կամ ինչ որ կողմից հույսեր են տալիս նրան այս կամ այն քայլը անելու։ Անկեղծ ասեմ, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության քրեական օրենսդրությունը ընդհանրապես, քրեակատարողական օրենսգիրքը հնարավորություն է տալիս ցանկացած դատապարտյալի պատիժը պայմանականորեն ազատելու հնարավորություն ստանալու համար, այդ դատապարտյալը օգտվել է իր իրավունքից, դա իր իրավունքն է, բայց իրավունքի իրացումը բոլորովին այլ բան է, այդ դիմումը բավարարելը բոլորովին այլ բան։ Ես գրեթե անհավանական եմ համարում, որ կբավարարվի Նաիրի Հունանյանի դիմումը եւ նա կհայտնվի ազատության մեջ,
առհասարակական հավանական եմ համարում։ Իսկ ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, գիտեք ինչ, 99 թվականի հոկտեմբերի 27-ից անցել է 20 տարի արդեն։ Այդ ողբերգական իրադարձությունը ըստ էության ոչ միայն այդ կրակոստերը ուղղված էին Վազգեն Սարգսյանի, Կարեն Դեմիրճյանի դեմ, այդ կրակոստերը ուղղված էին Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի Հանրապետության անկախության, պետականության մեզանից յուրաքանչյուրի վրա։ Ուստի այս առումով հոկտեմբերի 27-ի ողբերգությունը մշտապես մխրճված է մեր հոգում, և մենք իսկապես բոլորս ամեն տարի այս օրերին յուրովի ենք ընկալում և վերհիշում այդ ողբերգական իրադարձությունները։ Թե ինչ ունի ասելու Նաիրի Հունանյանը, գիտեք ինչ, ես չեմ բացառում, որ այդ գործով, ինչպես Նաիրի Հունանյանը, այնպես էլ ցանկացած ոք, ով կարող է տիրապետել որոշակի տեղեկությունների, կարող է որոշակի հանգամանքներում որոշակի տեղեկություն սպրտել այդ գործի վրա։ Առավել ևս, երբ որ 20 տարի շարունակ հոկտեմբերի 27-ի գործով իրական կազմակերպիչների, պատվիրատուների և շահառուների մասով մենք մշտապես ունեցել ենք խոսակցություն և իսկապես և չեմ բացառում որևէ զարգացում։ Այսինքն նա կարող է ինչ-որ մի փուլում նույնիսկ պատվիրատուների անում։ Այո, չեմ բացառում, ես չեմ բացառում, որ այս քրեական գործը ինչ-որ մի փուլում բեկումնային ուրեմն փոփոխության ենթարկվի, և մենք ունենանք այնպիսի տեղեկություններ, որոնք լույս կսփռեն այդ իրողության վրա, բայց դա միայն պայմանավորել Նաիրի Հունանյանի վաղաժամկետ ազատումով, ես չգիտեմ, չեմ կարող ես պայն հստակ ասել, որ դա կարող է միայն պայմանավորված լինել այդ հանգամանքով։ Բազմաթիվ ուրեմն հանգամանքներ կարող են դառնալ այս հանցագործության ամբողջական բացահայտման համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սրուցակիցս փաստաբան Նորայր Նորիկյանն էր, կհանդիպենք։